2026 թվականը թևակոխեց երկիր, իր հետ բերելով նոր նպատակներ, նոր երազանքներ ու ծրագրեր։ Ինչպես ամեն տարի, այնպես էլ այս տարի, չնայած ջավախքյան բքին, Նինոծմինդայում դիմավորեցին Նոր տարին հավուր պատշաճի։ Մշակույթի տան դիմաց կանգնեցված տոնի թագուհին իր շուրջն էր հավաքել բազում մարդկանց, երեխաների։ Սիրելի Նինոծմինդայի մունիցիպալիտետի բնակիչներ, շնորհավորում եմ բոլորիդ Ամանորի կապակցությամբ, ցանկանում եմ, որ նոր տարին իր հետ բերի բոլորիդ հաջողություններ, նոր բնականաբար երջանկություն, նոր սեր, նոր հույսեր, նոր երազանքներ եւ ամեն ինչ նորը 2026 թվականին։ Չնայած եղանակային պայմանները այսօր այսպիսին են, բայց ամեն դեպքում մենք բարձր տրամադրությամբ շարունակում ենք նախաամանորյա ծրագիրը եւ իհարկե շնորհավորելով ձեզ բոլորիդ, շատ կարճ կներկայացնեմ մունիցիպալիտետի հաջողությունները, որոնք գրանցվել են 2025 թվականին։ 2025 թվականը Նինոծմինդայի մունիցիպալիտետին տվեց 305 երեխա, որը վերջին տարիներին կարելի է համարել ռեկորդային է, անցյալ տարի ունենինք 290 ծնունդ։ Միայն քաղաքում ծնվել են 42 երեխաներ, ծնված առաջի եւ վերջի երեխաների անունները Անիներ են, առաջին ծնվածը Անի Ղարսլյանն է եւ վերջինը Անի Կիրակոսյանը։ Ամենատարածված անունները 2025 թվականին աղջիկների մեջ Անին է եղել, իսկ տղաների մեջ Նարեկ անունը։ Քաղաքը ունեցավ ենթակառուցվածքային զարգացումներ, Նինոծմինդայի մունիցիպալիտետի յուրաքանչյուր գյուղ կարելի է այցելել ասֆալտապատ ճանապարհներով։ Ինչպես մասնավոր, այնպես էլ մունիցիպալ բյուջեից ֆինանսավորված շինություններն են։ Կառուցվեց մարզադպրոցի նոր դահլիճները, նոր այգին քաղաքի կենտրոնում, քաղաքի արվարձաններում մեծահասակների համար ժամանցի վայրեր կառուցվեցին։ Հարիվություն է մեզ ընկած, սիրած յարից դարտով տարված։ Հարիվություն է մեզ ընկած, սիրած յարից դարտով տարված։ Պայման ունեմ աղքատված ես, ես շատ կուզեմ կամ հասնեմ քեզ, ախ շատ կուզեմ կամ հասնեմ քեզ։ Պայման ունեմ աղքատված ես, ես շատ կուզեմ կամ հասնեմ քեզ, ախ շատ կուզեմ կամ հասնեմ քեզ։ Ախ կռունկներ, ջան կռունկներ, արեք տարեք յարիս բարև, ասեք նրան, որ ես կգամ և շատ շուտով համբույր կտամ։ Ախ կռունկներ, ջան կռունկներ, արեք տարեք յարիս բարև, ասեք նրան, որ ես կգամ և շատ շուտով համբույր կտամ։ Ձմեռ պապի ձյունանուշիկ։ Տրամադրությամբ, ծափերով, չենք նայում եղանակային պայմաններին։ Տրամադրությունը շատ բարձր։ Պապ ջան, էս ինչ բուք ու բորան ես բերել այս տարի։ Բարի երեկո, Նինոծմինդա։ Սիրելի նինոծմինդացիներ, շնորհավորում եմ ձեր Ամանորը և Սուրբ Ծնունդը։ Ցանկանում եմ ձեզ առողջություն, թող նոր տարին, գալիք նոր տարին բերե ձեզի ամենալավ բարիքները, հաջողություններ, երջանկություն, սեր, միաբանություն, լիքը բարի, լիքը բարիքներ։ Անցած տարին է, թող իրան հետ տանի ամենա էն ինչ որ ունի, վատը թող տանի։ Շնորհավոր ձեր նոր տարին։ Вина, бокал, бокал вина, я пью его до дна, мне плохо без тебя. Вина, бокал, бокал вина, я пьян из-за тебя. Եվ սիրելի Նինոծմինդայի հասարակություն, մունիցիպալիտետի բնակիչներ, Ձմեռ պապի միակ նպատակը, ցանկությունը, երազանքը այն է, որ հիմա առաջին հերթին փոքրիկները, ընդամենը մի քանի փոքրիկ կարող են ասմունքել, որոնց կտրվի նվերներ, այնուհետև նվերները կբաժանվեն բոլորին։ Ձմեռ պապ ջան, դու կանչիր, ով պետք է ասմունքի։ Արի, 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 արի։ Ահա այսպես դահլիճում զվարթ երգեր է հնչում ու եղևնի անտառի հյուր է եկել բոլորիս։ Դա դարձել է տոնածառ։ Բրավո ծափահարությունները մեր փոքրիկներին։ Ձմեռ պապ ջան, հաջորդը ո՞վ է։ Փոքրիկների սիրելի Ձմեռ պապը իր ձյունանուշի հետ եկավ ու բաժանեց նրանց ամանորյա նվերներ, որոնք ամենասպասվածն են նրանց համար։ Բուքը սաստիկ էր, բայց նրանք մեկը մյուսին հերթ չտալով արտասանում էին իրենց իմացած բանաստեղծությունները և սպասում Ձմեռ պապիկի տոպրակից նվերի։ Խոր անտառից մեզ հյուր եկավ սիրուն մի ծառ, գարուն մի ծառ, կանաչ թիկնոց առած ուսին եկավ ուրախ մեր հանդեսին։ Բրավո, շնորհակալություն, Ձմեռ պապից և ձյունանուշից ստացիր նվերը։ Եվս մեկ անգամ շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Թող այս տարին լինի խաղաղության, առողջության ու նպատակների իրականացման տարի։